1950 թվականից ի վեր Շվեդիան առաջին անգամ սկսում է կիրառել սահմանային ստուգումներ հարևան Դանիայից եկող ճանապարհորդների նկատմամբ։ Այդ կերպ Շվեդիայի իշխանությունները ցանկանում են նվազեցնել միգրանտների հոսքը։ BBC-ն հաղորդում է, որ այժմ ավտոբուսով, գնացքով կամ նավով Շվեդիա եկողներն առանց համապատասխան փաստաթղթերի չեն կարող մուտք գործել այդ երկիր։ Նշեմ, որ 2015 թվականին Շվեդիան ստացել է ապաստան ստանալու մասին ավելի քան 150 000 դիմում։